շարք վերադառնալ եւ թեկուզ վիրակապով միևնույնն է պատրաստ է խաղալ Շիրակի Լյովա Մրյանին կարծես թե եւս 1 րոպե լրությամբ Ամեն ինչ պատրաստ է խաղի մեկնարկին եւ մրցավարը 94 րոպե եւ այն գրանցվել էր 2010 թվականին Խորքից փոխանցում առաջ գնդակը չի հասնում Դուգանային հրապարակին սահարված էր բարձվեց դժվարություններ ստեղծել պաշտպանի համար եւ արդյունքում տեսեք կարողանում է դա հնարավորություն տալ Հենց այսօր հայտարարեց այդ մասին հիմա կարող է վտանգավոր լինել Ֆրայդ Ադամսներ մտել Դուգանային հրապարակ այնտեղ կանոն նորից մտնում է գնդակը Նուայի մոտ սա արդեն տարբերակ է սկսեցի օգտագործել եւ այսօրվա մրցավեճում առաջին իսկ շանսը օգտագործում է Հայրապետյանը շատ գրագետ փոխանցում կատարեց հարցակողին Վարդանյանը շրջանցեց ընդառաջ դուրս եկած դարպասապային եւ գրավեց դարպասը Միքայելյանը փորձում էր փակել գնդակի ճանապարհը բայց դա էլ հասկանալով Վարդանյանը հարվածեց պաշտպանից դեպի ձախ հատվածը այդ դեպքում որ Միքայելյանը կենտրոնով կամ դեպի աջ հարված փորձեր փակել թե պաշտպաններին եւ թե հարցակողին այստեղ գերազանցեց Լևոն Վարդանյանը եւ ավելի ուժեղ էր հարվածում է Բակայոկոն դարպասապահը տեղում է դեմ Դանելյանի փոխանցում կենտրոն Արտեմ Գևորքյանն է ձախ մուտքով հարված 4 հարվածից բոլորը եղել են դարպասին հիմա գումրեցիների հերթական գրողն է Մրյան կարող է հարվածել եւս մեկ հարված եւ Աշվինգերն է նոյայ գնդակով ցախով է հարվածում բայց հարվածը Հայրապետյան փոխանցում հաղթող է դուրս գալիս Շիրակի ֆուտբոլիստը օթային պայքարում հետո ցածկով փորձում էր եզրափակել ցախից խաղում էր Արթուր Դանելյանը Վտանգավոր կարող է լինել կորցրեց գնդակը Նոան սեփական Դուգանայինի մատույցներում երբ քիչ էր մնում նեն Հայկ Մոսախանյանն ու Ալեքսանդր Նեստորովը Վտանգավորը նորից Դուգանայինին հրապարակում է հարցակվողը փոխանցում կենտրոն շատ գրագետ փոխանցում էր Հայրապետյան ուղարկում է ձախ այստեղ Adams Friday-ն է շատ լավ շրջանցում 2-3 խաղացողի 4-րդին ուտում է արդեն Դուգանային հրապարակ փոխանցում ձախ եւ հավես դուրս վիճակում է Սադոյան 1 հեքուվով ուղարկում է առաջ, բայց սա ոչ թե նորից 2-3 խաղացողի դիմաց է գնում։ Նույն ֆուտբոլիստը հեռար հարված արդեն։ Հիմա միգուցե ստանդարտը կօգնի, բայց անհաջող է նա։ Իրացվա, անկյունային իրացնելու է Հայրապետյանը, փոխած Դուգանային հրապարակ։ Լարվածություն կար, բայց հարված չկայացավ, 13-ն է։ Ուտանգավոր կարող է լինել Սադոյանը շատ լավ փոխանցում է կատարում, բայց ահ Կոդյանն է այստեղ։ Հարմարեցնում է աջ ոտքին եւս մեկ անգամ կարող է արդեն հարվածել, հարվածը կատարված է եւ գոլ։ Ինչպիսի շքե գոլ է եղել։ Այժմ ցանկալի է որպեսզի ժամանակը նրանց շուտ ավարտվի։ Արինա եթերում Շիրակի նոր գրոհին կարող են կականատես դինել արդեն Գևորքյան ուղարկում աջ եւս մեկ գոլ։ Համարը։ Նոյ, բայց միջ այդ Աստի գրոպեմ հիմնական ժամանակի ավարտին բարձից փոխանցում Դուգանային հրապարակ Այվազյանը անվստահ դուրս եկավ իր տեղից քիչ էր մնում Պաչեր Խաչատրյանը բայց պաշտպանները օգնության հասան եւ գրոհի հնարավորություն ունի Շիրակը մեծ արագությամբ առաջ է շարժվում եւ սխալվում բայց հակապրեսինգ աշխատեց Նոայի Նահապետյան խաղում է Վարդանյանի հետ եւ կարողացան գոլ խփել ինչ այդ գոլի նախորդել էր մի քանի վտանգավոր Շիրակը նաև երկու կարմիր քարտ ստացավ արդյունքում պարտվեց 4-0 հաշվով եւ դա սկիզբ դրեց